Բագրատ Սրբազանը Փաշինյանին հրավիրել է կալանավայրում բանավիճելու, ինչ եք կարծում, Փաշինյանը կընդունի այդ հրավերը։ Չէ, բալա ջան, գիտի որ գնաց բռնելու են գցեն ընդե։ Օրդավարներից մեկը մի հատ կնգա բանը ասում է, այդ որ կարմիր բերետավորներից բան ասա, վա ինչ եք ասում, մարտի 1-ին տենայք ոնց են ծեծում, սուտ է ասում։ Մարտի 1-ին ծեծել է Ղարաբաղի սպեցնազը ու մարտի 1-ը եղել է Լևոնի ցանկությամբ։ Որովհետև փետրվարի 26-ին, ես ձեզ ասեմ, իմացեք, կարար էս ամեն ինչը պրծներ։ Փետրվարի 26-ին չթողեին հասնել մարտի 1-ին։ Չեմ կարծում, չգիտեմ, չեմ կարող ասել։ Չգիտեմ, ոչինչ չեմ կարող։ Ոյ մարդուն պետք է լսել, կապ չունի նա ով է, եւ ներել։ Փաշինյանը, չէ։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև Փաշինյանը թագավոր է։ Ես իրա փոխարեն չեմ կարող ասել։ Չեմ գիտեր։ Դժվար։ Բայց էդի մեզ չի վերաբերվում։ Ինձ թվում է, որ պետք չի որ ընդունի։ Բագրատ Սրբազան, ինչ Սրբազան, ով է էդի вообще, որ մի հատ էլ Փաշինյանը պիտի գնա, որ կալանավայրում դրան ինչ-որ տեսնի կամ, չգիտեմ, բանավեճ, ինչ է էդի։ Ովքեր են դրանք ընդհանրապես, սկսած կաթողիկոսից, սրբապիղծները։ Ոնց ասած, դա անձնական բանի հարց է։ Ես իրա տեղը չեմ կարող պատասխանի, կընդունե թե չի ընդունե, բայց եթե հանդիպեն ու տեղի ունենա այդ երկխոսությունը, ինձ թվում է լավ կլինի բոլորի համար, որ ամեն մեկ իր տեսակետը ասե, յուրաքանչյուրը ինչ է ուզում, ինչի համար, գոնե այդքանով։ Որ խելոք լինի կընդունի, բայց նա այդքան չէր կարելի այդ բանն անել, չէր կարելի եկեղեցուն կպնել, դա միակ բանն է, որ էս 2000 տարի է հայերին պահում է միավորված, դա միակ բանն է, չի կարելի, հələ 2 տարուկես ինչի համար, ինչի համար, ես չգիտեմ ինչի համար, 2 տարուկես, դե մի կարելի էր, եթե ինչ-որ մի տեղ շեղված բան ուներ, նկատողություն անել, կամ էլ ինքով է որ նկատողություն անի, այդ նկատողությունը պիտի աներ Էջմիածինի Գարեգին երկրորդը։ Ամեն դեպքում սխալ է, եւ եթե նա խելոք լինի, հեչ որ չէ, հարգելով մեր եկեղեցին կգնա եւ բան, եւ խոսա հետը։ Գոնե իրար կհասկանան երևի, էլի։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Այնքան բան կարամ ասեմ, բայց դե ասելու բան չէ, դե հեչ թեմա չէ, էլի, հեչ թեմա չի։ Ոչ էդի մեզի է պատիվ բերեմ, խոսքը ժողովրդի մասին է, ոչ էլ պատիվ է բերում մեր ղեկավարությանը։ Էդի ուղղակի ես չգիտեմ ինչ է։ Դա ոչ մեկին պատիվ չի բերում։ Միգուցե իրանք այլ ձևի են կարծում, էդ ես չգիտեմ։